այս մարտուհի հենց այնպես չէր կարող լինել նա մահացել է երաս թաղամասի իր բնակարանում եւ կարծում եմ որ դիանա մարտիրոսյան Diana Martirosyan-ն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. «Այս մարթու մահը հենց այնպես չէր կարող լինել նա մահացելը երաս թղամասի իր բնակարանում եւ կարծում եմ որ նա շատ գախնիկներ երթիراպետում բացահայտ Այստեղից մի բանը շատ անհգստացնում վարչապետի անվտանգությունը, անհապաղ այն պետք է ուժեղացնել, քանզի մերժվածները դեռ չեն կարողանում գտնել իրենց, այս մարտում հենց այնպես չէր կարող լինել։ Եզրափակել է Դիանա Մարտիրոսյանը։ Ոստիկանության երկու աշխատակից դատապարտվել է ազատաձերկման 2019 թվականի մարտի 1-ին ՀՀԿԾ-յում նախապատրաստված նյութերով ՀՀ քրեական օրենսգրքի 309.1 հոդվածի 2-րդ մասի առաջին, երկրորդ եւ չորրորդ կետերի հատկանիշներով հարուցվել էր քրեական գործ ոստիկանության ցարայողների կողմից քաղաքացուն արյերեւույթ խոշտանգելու դեպքի արտիվ տեղեկացնում է գլխավոր տվյալխաշությունը stackpath եւ հետեւողական տվյալխաշական հսկողության ներքո իրականացված նախաքննությամբ ձերկբերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է որ 2019 թվականի մարտի 2-ին 1800-ի սահմաններում ՀՀ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ավակ Օպերլիաձոր ԲԱՆ եւ նույն բաժանմունքի Օպերլիաձոր ԱՀՆ՝ լինելով Խաղաղացիական հագուստով Երևանի մետրոպոլիտենի Շենգավիթ գայարանի դիմացի տարածքում Ս. Տարոնցի եւ Հ. Հովսեփյան փողոցների խաչմերուկում տեսել են իրար հետ վիճող յերիտասարների մտոչել բռնել նրանցից 2-ին եղբայրներ Հ Եվնա Արաքելյաններին եւ, և չներկայանալով որ ոստիկանության ծառայողներենք հաշկշել են նրանց պահանջելով հեռանալ ոստիկանների գործողությունների արդյունքում եղբայրները կարծելով որ նրանք իրենց հետ վիճաբանող տղաների ինկերներն են պատասխան քաշկշել են նրանց ինչից հետո ուժ գործադրելով տղաներին նստեցրել են ավտոմեքենան ոստիկանության Շենգավիթի բաժին տեղափոխվելու ընթացքում ոստիկանության նշված աշխատակիցները եղբայրներից մեկին վերջինս դեմքով դեպի առաջ կրացած վիճակում նրա կողմից դրսում իրեն քաշկ շալու իսկ ավտոմեքենայում պատասխան հայհոյելու համար պատժելու նպատակով ընդհանուր միասնական դիտavorությամբ մեկը մյուսի գործողությունները փոխլրացնելով բռունցքներով բազմաթիվ հարվածներ են հասցրել նրա մարմնի տարբեր մասերին դիտavorությամբ պատճառելով ֆիզիկական ուժեղ ցավ եւ միջին ցանրության մարմնական վնասվածքներ գործով դատարական ղեկավարում իրականացնող դատախազի որոշմամբ հաստատված մեծadrական yezrakatsutyamb քրեական գործը 2019 թվականի հուլիսի 4-ին ուղարկվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին հատյանի դատարան ըստ էության քննելու համար Դատախննության ընթացքում հետազոտված եւ մեγαջող դատախազի կողմից ներկայացված ապացույցները հիմնավորված համարելով դատարանը 2021 թվականի դեկտեմբերի 28-ին կայացրել է մեгаդրական դատավճիռ, որով ոստիկանության նշված երկու աշխատակիցները մեղավոր են ճանաչվել, խմբի կազմում խոշտանգում կատարելու ՀՀ քրեական օրենսգրքի 309.1 հոդվացի երկրորդ մասի 4-րդ կետով նախատեսված հանցավոր արարքներ կատարելու համար եւ դատապարտվել ազատազրկման 7 տարի ժամկետով պետական մարմինների տեղական ինքնակառավարման մարմիններում դրանց կազմակերպություններում աշխատողներ զբաղեցնելու իրավունքից զերկելով 3 տարի ժամկետով սա ըստ էության ՀՀ քրեական օրենսգրքի 309.1 հոդվածով կայացված առաջին դատավճիռն է ցանուցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծառայագորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական տվյալվարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով ինչ վերաբերվում է պատերազմի դրվագներին, այո, բոլոր դրվագները պետք է քննվեն։ Ես պատրաստ եմ սկսած ին բոլոր գործողություններից, ղերչածած մնացածի բոլոր գործողություններով։ Բայց ես ուզում եմ ասել, որ դա պետք է լինի օբյեկտիվ քննություն, օբյեկտիվ քննություն։ Եվ ես անհրաժեշտ եմ համարում, ëntորում ես ուզում եմ ասել, եթե չեմ սխալվում, հենց երάσած դրվագով մենք ունեցել են կալանավորված անձ այս წელი մախվել ենք ինչքան երեք լսեցի խնդրեմի կալանավորված անձի դատարանի կողմից ազատ է արձակվել։ Եթե դե չգինեմ դա խնդրեմա թե արդարադատություն, այդ արդեն հետո գերեւ։ Արձագանք նախկալց են եւ այնու ամենայնի -այն համառջապետ կառավարության ծրագրի մասով ես այս հարցը հետևողականորեն բարձացնում եմ եւ ակնկալում առղ եմ լուծում, բայց կարծում եմ Էդմարթունի Իմիչայելո ծarjի անվանել 7-րդ պաշտպանական շրջանի արտիվ թե ոնց էր հազարիտակ ուզում փախներ եւ բոլորին փախցներ են դեղից Ժառանգեք։ Չնայած արտիվները չեմ բացում, չէ ջայլամներն են ավում։ Այնո՞ւմ են նինի հարցս իմ զնննտա վայրի մասի է կառավարության ծրագրում որеве կերp առողջապահական համակարգի անդրադարձներում ընդհանապես կատարողականը որ ուսումնասիրումը որеве կենց չեմ գտնում ես վարթենիսի հիվանդանոցի մասով արված որеве քայլ մասնավորապես վերջին շրջանում գիտեք ես շատ եմ այ խոսել այս մասին պատերազմական գործընթացների ժամանակ բերվեցին այնտեղ միշար բժշկական սարքեր հիմա հերթով նույնիսկ այդ բժշկական սարքերն են հետ բերում եւ տարական անեսթեզայի սարքը որ օգնում էր գոնե կեսարյան հատում իրականացնել եւ մարդկանց կյանքեր փրկել հիմա այդ սարկնել են ուզում ես ուզում եմ հետաքրքրվել այնու ամենայնի համարչապետ Մարտունիում կարո՞ղվում են նոր հիվանդանոց ուզում եմ հասկանալ ի՞նչն է խնդիրը որ վարտենիսի հիվանդանոցը շարունակաբար հետևողականորեն անտարբերության են մատնվում ընդ որում նախորդիցսսած բայց ես հենց պատկամավոր եմ դարձել առաջ օր Օրվանի ծառացնում եմ այս հարցը եւ որևէ արձագանք եւ դրական տեղաշարժ չեմ կարողանալ մարզանագրել հնական։ Արտենեսի հիվանդանոցից էլ կայացվել է որոշում, եւ արտենեսի հիվանդանոցը կշահունակի գույությունն ենա զարգանալ, քաղաքացական հիվանդանոցը կլինի եւ կհագեցվի նոր տեխնիկայով, կնորոգենք եւ ամենաբարձր մակարդակով այդ հիվանդանոցը կշահունակի գործել։ Բայց այդտեսի դեպքերում շատ կարեւոր է արձանագրել, որ այդ որոշումները մենք շատ երկար եւ մանրամասն քննարկել ենք, շատ երկար։ Ավելիճի ստարուղճապահության նախարարությունը քննարկել, պաշտպանության նախարարությանը դեն քննարկել, եւ կարեւոր է որ մենք ոչ թե ուղղակի պահիտակ էմոցիոնալ որը որոշում կայացնեն, այլ բոլոր պարամետրերը մենք հաշվի առնենք, կշռենք եւ տեսնենք, որ ինչն է ավելի արդյունավետ։ Իմիթայելոց, եթե որոշումը մենք ^{*} ձերես նայ վատերազմի ընթացքում մեր ունեցած փորձը, երբ որ տեսանք որ շատ դեպքերում քաղաքացիական հիվանդանոցները Եա, կան արդյունավետ ձևով կարողանում են օգտակար լինել նաև ռազմական դրության ժամանակ։ Ժնոակալություն, հարցերի գործընկերներ միջև մյուս հարցվողին ձայնը փոխանցելը՝ տեղեկացնեմ, որ մենք այսօր 4.5 ունենալու ենք նաև հարցը պատասխան Կառավարության հետ, ուստի կարող եք նաև Ձեր ելույթից ֆիքսեցինք, որ համապատասխան պահին դուք զանգահարել եք Վլադիմիր Պուտինին, ըստ ձեր գերված պայմանավորվածության, եւ հայտնել եք, որ տալիս եք համաձայնություն 7 կամ 5+2 շրջանների mass-ով զիջում անելու։ Նրա համար որpiece ունենանք հրադադար։ Գրեթե այսպեսին ներ ցիտատը։ Իմանալով գիտակցելով